Ձեր նպատակները կատարվում են, ո՞րն է ամենակարևոր նպատակը, որը ցանկանում եք իրականություն դառնա։ Դե առաջին հերթին հաղթել Գրեմին։ Եթե երաժշտական ասպարեզի մասին ենք խոսում, իրականում ես մոնոօպերաների մեջ, եթե դասական երաժշտության մասին ենք խոսում, պիտի հասնեմ այն կետին, որը իմ մեջ ես զգում եմ, որ պիտի հասնեմ, եւ պետք է այնտեղ ես շատ մեծ փոփոխություններ անեմ տվյալ ժանրի մեջ։ Դա իմ միսիաներից մեկն է, եւ կինոերաժշտության մեջ բնականաբար այնպիսի ֆիլմ պիտի լինի, որը որ մնայուն շատ մեծ արժեք իրենից ներկայացնի, եւ այդ ֆիլմը լինելու է, ես գիտեմ դա։ Մենք այդ ուղղությամբ աշխատում ենք հիմա։ Եվ եթե երգեր, ապա պիտի այդ երգերը ամբողջ աշխարհը երգեն։ Եվ այդ ուղղությամբ նույնպես շատ մեծ աշխատանքներ են գնում։ Դա ինչ վերաբերում է երաժշտությանը, եւ բնականաբար ես ունեմ շատ այլ տարբեր երազանքներ, բայց մենք քանի որ այսօր խոսում ենք երաժշտությունից, ամենաառաջինը միշտ գրել այնպիսի երաժշտություն, որը մարդկանց կհուզի, որը մարդկանց կյանքը կդարձնի էլ ավելի լավը, որովհետեւ եթե քո արվեստին կպնելով չեն դառնում էլ ավելի լավը, այդ դեպքում իմ կարծիքով դա իմաստ չունի։